Դոլչե Գաբանա, մաքսիմալիզմի և ճոխության թագուհին նորաձևության ոլորտում։ Ի տարբերություն շատերի կողմից պրոպագանդվող «less is more» արտահայտությանը, բրենդն արդեն տասնամյակներ շարունակ հպարտորեն կիրառում է «more is more» փիլիսոփայությունը։ Վառ գույներ, ծանր նախշեր, խոշոր աքսեսուարներ, սիցիլիական և բարոկկո մոտիվներ։ Սրանք Dolce Gabbana-ի ԴՆԹ-ի անբաժանելի մասն են կազմում։ Dolce Gabbana բրենդը հիմնադրվել է 1985 թվականին երկու երիտասարդների՝ Դոմենիկո Դոլչեի և Ստեֆանո Գաբանայի համագործակցության արդյունքում։ Դոմենիկոն ծնվել է 1958 թվականին Սիցիլիայում, կոնսերվատիվ դերձակի ընտանիքում։ Հոր շնորհիվ վաղ տարիքից վարպետորեն տիրապետում է կարի արհեստին, ինչի շնորհիվ նրան հաճախ անվանում են կարի Մոցարտ։ Բնավորությամբ ինքնամփոփ և համեստ էր։ Ստեֆանոն ծնվել է 1962 թվականին Իտալիայի մյուս ծայրում գտնվող Միլանում, շատ ավելի լիբերալ ընտանիքում։ Մանկուց հետաքրքրվում էր նկարչությամբ, այնուհետև գրաֆիկ դիզայնով։ Ավարտելով արվեստի քոլեջը՝ ստանում է ստեղծագործական տնօրենի կրթություն։ Ի տարբերություն Դոմենիկոյի, ավելի ինքնավստահ և աշխույժ երիտասարդ էր։ Նրանց ճանապարհները խաչվում են 1980 թվականին, երբ երկուսով անցնում են աշխատանքի Միլանի ատելյեներից մեկում։ Հաշվի առնելով բնավորությունների տարբերությունը, երիտասարդները առաջին իսկ հայացքից խիստ հակակրանք են տածում միմյանց հանդեպ։ Նրանց հարաբերությունները ավելի շատ լարված և թշնամական էին, քան գործընկերային։